Փարեվցես Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանի մեջ միջոցառումներու եւ գործողություններու արգելքը երկարացեքվեր է եւս 15 օրով։ Դուժած սուրիացիներուն օգնելը հայերու համար փարոյական բարդականություն է, Նիկոլ Փաշինյան։ Թուրքիան կփորձարկի ռուսական S-400-երը հակառակ ԱՄՆ-ի ջնշումներուն։ Սամանդա Փաուեր, ԱՄՆ, Թուրքիա հարաբերությունները կվտանգեն ոչ թե ցեղասպանության ճանաչումը, այլ Էրդողանը։ Կանանց երթիքրանագերդի մեջ, թե մենք սպանություններով լեցուն այս կյանքին։ Սպենտարյանի 150-րդ և Անրի Վերնոյի 100-ամյակները ՅՈՒՆԵՍԿՕ-ի 2020-2021-ի օրացույցին են։ Վանի նահանգապետարանը 15 օրով երկարացուց բոլոր դեսակորձողություններու և միջոցառումներու արգելքները։ Քաղաքին մեջ անվտանգության հիմքերով արգելքները կորձարկվել են 2016-ի նոյեմբերի 21-ին արտակարգ թրության հայտարարությամբ, որը սկսել է 2016 թվականի հուլիսի 15-ի հեղաշրջման փորձեն ետք։ 15 օր շարունակ Վանի նահանգի աշխարհագրական սահմաններուն գտնվող բաց տարածքներուն արգելված են բոլոր դեսակի գործողություններն ու միջոցառումները, որոնց շարքին քայլեր թեր, բողոքի ցույցեր, նստացույց ցեր, մամուլի հայտարարություններ, դաղավարներու դեղատրում եւ այլն։ Արգելքը կհիմնավորվի որպես քաղաքին հնարավոր քրոհները կանխելու համար ցերն արգվող որոշակի միջոցներ։ Հայաստանի գմդահոգե սուրյո դարած թրկական ներխուժումը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Courier della Sera թերթին տված հարցազրույցի ժամանակ նշել է, որ Հայաստանը դադաբար դեր է զայն եւ կգտնե, որ միջազգային հանրությունը պետք է քայլեր ձեռնարկե, որպեսզի այսօր սուրյո մեջ գտնվող թրկական ուժերը ետ ուղարկվին թրկական տարածք։ Խոսելով սուրյո փախստականներու խնդիրին շուրջ, Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանն այս ընթացքին 20,000 սուրյացի փախստական ընդուներ է։ Ընդունած փախստականներու թիվով մենք երրորդ տեղն ենք։ Մենք 3 միլիոն բնակիչ ունենք։ Սուրյացի փախստականներուն օգնության ցերկ մեկնելը մեզի համար փարոյական առաքելության նման բան է։ Մեզի համար սա նախ եւ առաջ մարդասիրական օգնության հարց է։ Դարբասկիս ո մեր երկիրը հadoop առաքելություն ուղարկեց այնտեղ փոժանցնագազմ, քաղաքացիական ականաձերծողներ նշերը Նիկոլ Փաշինյանը։ Հարցին թե ինչու սուրյացիներուն օգնելը հայերու համար փարոյական առաքելություն կհամարվի, Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Օսմանյան գայսրության ժամանակաշրջանին Սուրյացի ժողովուրդը բազմաթիվ հայեր բերել է գայսրության ռազմական ուժերեն։ Թրքական F-16 ռազմական ինքնաթիռները թրիչքներ գիրականացնեն Անկարայի մեջ ռուսական S-400 Zenit-ի հրթիռային համակարգերը փորձարկելու համար հակառակ Վաշինգտոնի ջնշումներուն։ Համակարգերը քնել է ետք թուրք-ամերիկյան հարաբերությունները վատ տարածեր են։ Վաշինգտոնը գտնել է, որ C-400-ները անհամատեղելի են ամերիկյան F-35 կորդանիչներու հետ, կփոխանցեն news.am-ը։ Թրքական ԶԼՄ-ներու դեղեկություններով թրիչքները գիրականացվին S-400 ռադիոթիր կորոշման համակարգերու փորձարկման համար։ Այդ նորությունները պատասական ասեցություն ունեցել են թրկական լիրային վրա, որ արժանացել է։ Թուրք-ամերիկյան հարաբերություններու լարվածությունը կարևոր թեր ունեցել է անցյալ տարի քրեթե 30%-ով լիրայի փոխարժեքի անգման հարցով։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Թիվանաքեդ մագի մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախկին մշտական ներկայացուցիչ Սամանդա Փաուերը անդրադարձել է ԱՄՆ-ի Սենատին հայոց ցեղասպանության ճանաչման փանացեվի նկատմամբ սենատորներու գոմե վիդեոյի գիրառման։ Այն փանեն յետք եւ լինցի քրահամը հանեց իր վիդեոն սենատի գոմե հայոց ցեղասպանության ճանաչման փանացեվի նկատմամբ զայն արգելափակեց սենատոր Փերթյուն, ասելով որ ճանաչումը գվտանգե Թուրքիո հետ նոր փանակցությունները։ Սա սխալ է, այնինչ իրականության մեջ է գվտանգե ԱՄՆ-ի փանակցությունները Թուրքիո հետ, Էրդողանն է։ Panorama.am-ի փոխանցումը Twitter-ի մեջ կրել է Փաուերը։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 13-ին Սպիտակդան մեջ Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին հետ հանդիպում են ետք ԱՄՆ-ի սենատոր Լինցի Քրահամը, վիդեոթերապիա սենատին մեջ կնարկված հայոց ցեղասպանության փանացեվի նկատմամբ։ Նշենք, որ սենատի յուրաքանչյուր սենատոր վիդեո գերարելու իրավունք ունի։ Կանանց նկատմամբ բռնություններ ու թեմ բայկարի միջազգային օրվագաբակցությամբ նոյեմբերի 25-ին Թուրքիո որոշ քաղաքներու մեջ կանայք դուրս եկածային հրաբարակներ։ Դիկրանագերնի մեջ արգելք չկար եւ կանայք կազմակերպեցին գիշերային քայլերտ։ Որոշ նահանգներու մեջ նահանգապետարաններու գոմե հայտարարված միջոցառումներու արգելքով պայմանավորված կանանց երթերը արգելափակվեցան։ Այդ շրջաներու շարքին են Մարտինի, Քզլթեփե եւ Շրնագիջի զրեկավարները, ինչպես նաեւ Վանը։ Վերոնշյալ շրջաններու կանայք արգելված որոշումներու թեմ իրենց բողոքը հայտարարեցին մամուլի միջոցով։ Ցույցին տածկին ռոզականանց ընկերակցության հիմնադիր անդամ Պետրիե Այդենը հայտարարեց, որ իրենց ցույցի դուրս եկեր են ընդհեմ գամայական, աստկայնական, ռազմադենչ, սերակար եւ արգելվող քաղաքականություններուն։ Այս ցանգարջերիտով հանդես եկած է նաև Հակարի պատգամավոր Լեյլա Քիվենը, հայտարարելով, որ կանայք ամեն օր գսպաննվին դարբեր քաղաքներու մեջ։ Քիվենը նշեց, որ կանանց սպանությունները քաղաքական բնույթի են եւ ավելցուց։ ԱԶԳ-ն եւ ասկային շարժում գուսակցության դաշինքը այդ մտածելակերպին դվին գլխավոր դեղը։
Մենք չենք ընդունիր գոդորածներով լեցուն այս կյանքը, ավարտելով գիվենեսով, մենք ոչ թե սկանք, այլ գաբստամփինք։ Մենք կխոստանանք, որ պիտի ստեղծենք ազատ հասարակություն, որն ալ թեմ պիտի լափռնության։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի Փարիզի ներսընթացող գլխավոր ժողովի 43-րդ նստաշրջանի ընթացքին նոյեմբերի 25-ին ընդունված է որոշում ընդգրկելու կոմպոզիտոր Ալեքսանդր Սպենտյարյանի ծննդյան 150-րդ և կինոռեժիսոր Անրի Վերնոյի ծննդյան 100-ամյա հոբելյանները ՅՈՒՆԵՍԿՕ-ի հռչակավոր մարդկանց և կարևոր իրադարձություններու 2021-2021 թվականներու օրացույցին։ Ինչպես Արմեն Փրեսին տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարության լրատվության և հանրային դիվանագիտության վարչությունեն, Հայաստանի Հանրապետության գոմե հայդերը ներկայացվեր են գործընկեր երկիներու աչակցությամբ։ Իրանի, Ռուսաստանի և Վրաստանի աչակցությամբ ներկայացված կոմպոզիտոր Ալեքսանդր Սպենտյարյանի ծննդյան 150-րդ հոբելյան և Ֆրանսայի ու Իտալիայի աչակցությամբ ներկայացված կինոռեժիսոր Անրի Վերնոյի ծննդյան 100-րդ հոբելյան խորակրերը գրո հայդերն ստացել են գազմագերբության անդամ պետություններու հավանությունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ելյել Գոմիդաս։ Սոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։